Խորհրդային Միության ժամանակ Ստալինին նվիրված ամենանշանավոր բանաստեղծությունը գրել է Նաիրի Զարյանը։ Բանաստեղծությունը լավն էր ոչ միայն Հայաստանի մակարդակով, այլ նաև հավանաբար ամբողջ Սովետական Միության։ Առաջին տողերն էին. «Հոմերն երգեց Աքիլեսին, Ռոստամ Զալին՝ Ֆիրդուսին»։ Երբ դատապարտվեց անհատի պաշտամունքը, բանաստեղծությունը մոռացվեց, չնայած որ իր ժամանակ համարյա բոլոր դպրոցներում այն արտասանում էին։ Արդեն ձնհալի ժամանակ Նաիրի Զարյանը գրեց նաև հայրենասիրական գործեր, մասնավորապես «Արա Գեղեցիկ» պիեսը։ Ուներ նաև մի այսպիսի բանաստեղծություն, որը սկսվում էր այսպես. «Ինչու՞ չես խոսում հայերեն, ես երգ եմ հյուսում քեզ համար, ունքերդ հպարտ ու կամար, իջնում ես հայոց սարերեն, ինչու՞ չես խոսում հայերեն»։ Մեկ այլ ժամանակ հավանաբար կմեղադրվեր նացիոնալիզմի մեջ, բայց բանաստեղծությունը գրել էր ճիշտ ժամանակին։ Իսկ կյանքի մայրամուտին, երբ Նաիրի Զարյանին հիշեցրել էին, որ ինքը ստալինյան շրջանի լավագույն երգիչներից մեկն էր, Ստալինին փառաբանողը, նա ասել էր. «Մենք խաբված սերունդ էինք»։